Շիրակի մարզկենտրոն Գյումրին ունի բազմադարյա հարուստ պատմություն։ Հայաստանի մայրաքաղաքից հետո Գյումրին երկրորդ ամենամեծ քաղաքն է։ Հեռավորությունը մայրաքաղաքից 126 կիլոմետր է։ Այն համարվում է Հայաստանի մշակութային մայրաքաղաքը, հարուստ պատմությամբ, ճարտարապետությամբ, արվեստով ու յուրահատուկ հյուրընկալ մթնոլորտով։ Քաղաքը միշտ էլ եղել է մշակույթի ու արվեստի օջախ, ծննդավայր նշանավոր արվեստագետների, երաժիշտների, գրողների։ Գյումրիի Վարդանանց հրապարակի շուրջն են գտնվում բազմաթիվ տեսարժան վայրեր, որոնք են Սուրբ Ամենափրկիչ և Սուրբ Նշան եկեղեցիները, հայ անվանի գրողներ Ավետիք Իսահակյանի և Հովհաննես Շիրազի տուն-թանգարանները, մեծանուն դերասան Մհեր Մկրտչյանի տուն-թանգարանը, Ասլամազյան քույրերի պատկերասրահը և այլն։ Գյումրու տարածքը բնակեցված է եղել դեռևս մ.թ.ա. երկրորդ հազարամյակից։ Արձանագրություններն ու պեղումները վկայում են ուրարտական դարաշրջանի ներկայության մասին։ Հնագետների խոսքով ժամանակակից Գյումրիի տարածքում առաջին բնակավայրերը հայտնվել են բրոնզե դարաշրջանում։ Հայտնի է, որ բնակավայրը, որտեղ այժմ գտնվում է քաղաքը, հին ժամանակներում կոչվում էր Կումայրի, հետագայում քաղաքը կոչվեց Գյումրի։ 10 փաստ մեր հայրաքաղաքի մասին։ Մինչև իր ներկայիս անվանումը ստանալը Գյումրին կոչվել է Կումայրի, Ալեքսանդրապոլ, Լենինական։ Գյումրին համարվում է Հայաստանի մեծությամբ երկրորդ քաղաքը։ Գյումրու մասին ամենահին հիշատակությանը հանդիպում ենք Քսենոֆոնի Անաբասի ստեղծագործության մեջ։ Նա անցնելով Շիրակի դաշտավայրով տեսել է, որ մարդիկ կավից մեծ կարասների մեջ ինչ-որ բան են պահում։ Դա պաղ ջուր է եղել, վրան էլ գարի։ Գյումրիում է հիմնվել առաջին հայկական թատրոնը և ցուցադրվել առաջին օպերան։ Գյումրին արհեստավորների քաղաք է, խորհրդանշական է, որ յուրաքանչյուր արհեստ իր դրոշն է ունեցել։ Գյումրու 3 բերդերը՝ սև, կարմիր և պայտաձև, կանգուն են մինչև հիմա։ Սև բերդից ստորգետնյա ուղիներ են կառուցվել դեպի Մայր Հայաստան և Կարմիր բերդ։ Քաղաքի յուրատեսակ խորհրդանիշներից են մետաղյա բաժակները, Գյումրու բարբառով մուշուրբաները։ Գյումրիի եկեղեցիներից մեկը տեղացիք անվանում են Պլպլան ժամ։ Այս եկեղեցու գմբեթը մետաղյա է և արևի բացվելուն պես սկսում է փայլել։ Գյումրու պատմական կենտրոնը զարդարող քարե սալիկները շարվել են փողոցներում 1940-ական թվականներին։ Հայաստանում գործող ամենահին վարսավիրանոցը, որը կառուցվել է 1941 թվականին, մինչ օրս էլ ընդունում է իր հաճախորդներին։ Գյումրին իր տաք մարդկանցով, յուրահատուկ հումորով և հին ու գեղեցիկ փողոցներով իսկապես սիրո, ջերմության և նվիրվածության քաղաք է։ Մարդիկ ապրում են բաց հոգով, հոգատար են և ունեն կյանքի ու արվեստի նկատմամբ մեծ սեր։ Քաղաքի հին բակերը, քանդակազարդ պատշգամբներն ու տուֆե շինությունները ստեղծում են անմոռանալի և հարազատ միջավայր։ Անգամ դժվար պահերին գյումրեցին կարողանում է ժպիտ պարգևել և սեր տարածել։